վարչապետ, ուրախ եմ հանդիպման համար։ Մենք առիթներ ունեցել ենք ընտրություններից խոսել, իհարկե, շատ անգամ ենք խոսել, բայց այսպես պաշտոնական հրապարակային կարծում եմ շատ կարևոր է, որ նաև մեր գնահատականները եւ իմ եւ ձեր այս ֆորմատով ներկայացվի։ Նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս իսկապես Հայաստանի Հանրապետությունում հերթական համապետական մակարդակով ժողովրդավարական ընտրությունների անցկացման կապակցությամբ, որովհետև այն ինչ որ 21 թվականին էր, դրանից հետո բոլորը կներեք, որ այդպես եմ ասում, բայց բոլոր դեպքերում մտածում եմ, որ հերթական ոչ թե հերթական է լինելու, այլ արտահերթ ընտրություններ է լինելու, բայց կյանքը ցույց տվեց, որ երբ որ իշխանությունը հստակ մոտեցումներ ունի, ծրագիր ունի, նպատակներ ունի եւ դրանք իրականացնում է, քաղաքական ինստիտուտներն ու պետական ինստիտուտները աշխատում են եւ մենք եկել ենք հերթական ընտրությունների հանգրվանին, որը շատ կարևոր է եւ այս առումով 2026 թվականի ընտրությունները Հայաստանի Հանրապետության քաղաքական զարգացման նոր հանգրվան է։ Սա էլ գնահատենք։ Եվ այդ առումով շատ կարևոր է նաեւ որ մեր քաղաքացիները ականջալուր եղան եւ ակտիվ մասնակցություն ունեցան եւ հերթապելի առիթ օգտագործելով ես ուզում եմ երախտագիտությունը հայտնել նաեւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, ովքեր ակտիվորեն մասնակցեցին ընտրություններին եւ իրենց ձայնը տվեցին քաղաքական այն ուժին, որը այսօր մեծամասնություն է կազմում պարլամենտում եւ այս առումով ուզում եմ շնորհավորել ձեզ անձամբ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որ իրենք արժանացան մեր քաղաքացիների վստահությանը եւ մեծամասնության ձայնի իրավունքով այսօր ձևավորվել է ազգային ժողով, որը նաև կառաջնորդի մեզ առաջիկա 5 տարիներին, բայց մի կարևոր հանգամանքին եմ ուզում ուշադրություն դարձնել, որտեղ ես ինքս երկար ժամանակ հասարակություն եւ իշխանություն հարաբերություններով զուտ գիտական մակարդակով զբաղվում եմ եւ ուզում եմ ինքս էլ հասկանալ, թե ինչպես է դա տեղի ունենում եւ դա ինչպես է իրագործվում։ Դրա դեպքում այս ընտրությունները դրա արդյունքն են, որ դա մի կողմից 5 տարվա աշխատանքների գնահատականներ, մյուս կողմից այն սպասելիքների գնահատականներ, որ քաղաքացիական պայմանագիրը ներկայացրել է ժողովրդին այս նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Եվ կա հիմա փաստորեն ոչ իրավական առումով այսպես ստորագրված փաստաթուղթ, բայց իրավական առումով կա, որտեղ քվեներ են ստացել մի կողմից քաղաքացիների, մյուս կողմից քաղաքացիական պայմանագիր կուսակցության, որով եւ առաջնորդվելու ենք կառավարությունը, իշխանությունը ձևավորվող, որը եւ ուղղորդելու է մեզ դեպի այնպիսի մի ապագա, որտեղ մենք, այսինքն քվեարկողներս եւ քվեարկողները ավելի ճիշտ վստահ են, որ մենք Հայաստանում ունենալու ենք ավելի անվտանգ միջավայր, մենք իսկապես բարեկեցիկ երկիր ենք դառնալու եւ այդ բոլոր ծրագրերը, որոնք ներկայացվել են, դրանք իրականություն են դառնալու։ Եվ վերջին հանգամանքը, սա էլ ուզում եմ առանձնահատուկ նշել, որ մենք իսկապես խաղաղ պայմաններում ենք ընտրություններ անցկացնում, խաղաղ մեր Հայաստանում հաստատվել է խաղաղություն, մենք կարողացել ենք իշխանությունը եսի նկատի ունեմ եւ դրա դեպքում կառավարությունը եւ դուք ձեր վարած արտաքին քաղաքականությամբ, հավասարակշռված արտաքին քաղաքականությամբ կարողացել եք հասնել մի այնպիսի իրավիճակում, որ մենք հիմա հարևանների հետ ըստ էության այլևս խնդիրներ չունենք վիճելի, որոնք կարող են պատերազմական իրավիճակներ ստեղծել։ Ընդհակառակը այսօր մեր ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, որ մենք իրականում հնարավորություն ունենք մեր հարևանների հետ վերջնականապես դիվանագիտական հարաբերություններ հաստատել, բարեդրացական հարաբերություններ հաստատել եւ միմյանց օգտակար լինել։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն նախագահ շնորհավորանքների համար եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ Այո, տեղի ունեցան հերթական խորհրդարանական ընտրություններ եւ քաղաքացիական պայմանագիրը ունի խորհրդարանում մանդատների մեծամասնություն եւ կձևավորենք կառավարություն։ Իհարկե ընտրությունները բավականին բուռն անցան եւ սա նաեւ մեզ համար եւ ինձ համար էլ շատ կարեւոր էր որպես հարթակ ակտիվացնելու ժողովրդի քաղաքացիների հետ ուղիղ շփումները եւ նաեւ շատ մեծ տեղեկատվություն մենք ստացանք այս ընթացքում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ քաղաքացիների գնահատականների, տպավորությունների, կարծիքների մասին։ Իհարկե միանշանակ է, որ քաղաքացիները
պաշտպանում են խաղաղության օրակարգը եւ հաստատված խաղաղությունը էական դեր է ունեցել քաղաքացիների քվեարկության հարցում եւ իմ տպավորությամբ նաեւ իհարկե դպրոցաշինության ծրագրերը, մանկապարտեզաշինության ծրագրերը, այն կապիտալ ներդրումները, որ կառավարությունը լայնածավալ ձևով իրականացնում է եւ իհարկե սոցիալական բարեփոխումները, բայց իհարկե ընտրությունների արդյունքում մենք առերեսվել ենք նաեւ մի շարք խնդիրների, որոնց վերաբերյալ քաղաքացիների շրջանում նյարդ կա եւ քննադատություն կա կառավարության հասցեին, պետության հասցեին, անձամբ իմ հասցեին եւ իհարկե այդ խնդիրները առաջին հերթին վերաբերվում են արդարության եւ արդարադատության ոլորտին, ինչքան էլ մի քիչ անհարմար է ինձ համար դա ասել, որովհետեւ հասկանում եմ, որ հաջորդիվ ձևակերպվում է հետեւյալ հարցը, թե 8 տարվա մեջ ինչու այդ խնդիրները լուծված չեն։ Ու այստեղ ես իհարկե ունեմ նաև բացատրություններ եւ պարզաբանել եմ այդ թվում այն սահմանադրական անձեռնմխելիությունների պատճառով, որ դատական որոշ հատվածներում մենք ունենք, բայց ընդհանուր առմամբ իհարկե այս ընտրությունները իհարկե բերեցին նոր մարտահրավերներ, ընտրակաշառքների լայնածավալ բաժանումը ցույց դրեց մեր պետության խոցելիությունները, որոնց շուրջ մենք իհարկե անխուսափելիորեն պետք է մտածենք եւ ընտրությունների ընթացքում մի հայտ եկած թե դրական, թե բացասական երևույթներին մեր արձագանքը հետեւյալն է, մենք պետք է բարեփոխումների գործընթացը շարունակենք եւ ակտիվացնենք եւ ընդհակառակը առիթից օգտվենք եւ ռեստարտի ենթարկենք մեր բարեփոխումների ամբողջ օրակարգը հակակոռուպցիոն պայքարից սկսած շարունակած ինստիտուցիոնալ բարեփոխումներով եւ տնտեսական բարեփոխումներով եւ իհարկե դրա համար մենք բավարար էներգիա եւ մանդատ ենք ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից եւ ինձ համար ակնհայտ է, որ մենք նորից պետք է նորից վերանայենք բարեփոխումների մեր օրակարգը, տեսնենք ինչն է, որ բավարար չափով արդյունավետ չի եղել եւ մեր ռազմավարական խնդիրները չեն լուծվել եւ փորձենք այդ խնդիրները լուծելու լրացուցիչ գործոններ եւ լրացուցիչ որոշումներ կայացնենք։ Մի բան ակնհայտ է, որ ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում անշրջելի է եւ ժողովրդավարություն ասելով առաջին հերթին հասկանում ենք, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ իհարկե մտահոգիչ է, որ ժողովրդից իշխանությունը վերցնելու փորձերը դրսևորվել են, բայց նաեւ կարեւոր է, որ այնուամենայնիվ նրանք ի վիճակի չեն եղել իրենց համար ցանկալի արդյունքների հասնել եւ ընդհակառակը մեզ համար բացահայտել են դաշտը եւ մենք ավելի հասցեական եւ արդյունավետ կարող ենք գործել, որպեսզի հետագա ընտրություններում նմանօրինակ երևույթները բացառվեն։ Իհարկե խնդիր է նաեւ ընտրական համակարգի հետագա լավարկումը, կուսակցությունների, լրատվամիջոցների, կազմակերպությունների ֆինանսավորման թափանցիկության ապահովումը եւ այլն եւ այդպես շարունակ, բայց իհարկե հիմնական մեր նախընտրական ուղերձը տարեկան միջինում 6% տնտեսական աճ ապահովելն է եւ մենք պետք է դրա շուրջ աշխատենք եւ ճիշտ ասած դա իրատեսական եմ համարում նաեւ տեսնելով եւ զգալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տրամադրվածությունը աշխատելու եւ աշխատանքով բարեկեցություն ստեղծելու սեփական ընտանիքների եւ այսպիսով նաեւ երկրի պետության համար, ինչը իհարկե շատ կարևոր է եւ պետք է ասեմ, որ ընտրություններից հետո մենք տնտեսական ակտիվացում ենք նկատում, ինչը նշանակում է նաեւ, որ ընտրությունների արդյունքները նաեւ որոշակի ողջավորություն են բերել, չնայած նաեւ ընտրությունների ընթացքում գիտեք ՀԱՏՄ-ի հետ կապված որոշակի խնդիրներ առաջացան, բայց այնուամենայնիվ այնտեղ որտեղ առաջանում են խնդիրներ, այդ խնդիրները նաեւ նոր հնարավորություններ են բերում, այդ թվում բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականությունը տրանսֆորմացնելու բալանսավորված եւ բալանսավորման տնտեսական քաղաքականությամբ, ինչի երևույթները տեսնում են, սա չի նշանակում, որ դժվարություններ չեն լինելու, ես կարծում եմ, որ դժվարությունը ընդհանրապես
միշտ եւ ամեն օր գոյություն ունի, խնդիրն է նա, թե մենք ինչքանով ենք ի վիճակի կառավարել այդ դժվարությունները, ես համոզված եմ, որ կկառավարենք բարեհաջող, այդ թվում ձեր աջակցությամբ, եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել նախորդող շրջանում ձեր աջակցության համար կառավարության գործունեությանը եւ առաջիկայում իհարկե առիթ կունենանք խոսելու նոր ձևավորվող կառավարության մասին, նաեւ նոր ձևավորվող կառավարության ծրագիրը պետք է ընդունենք եւ իհարկե իրականացնենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։